Սերժ Սարգսյանի մոտ 40 րոպե տևած հարցազրույցի առյուծի բաժինը Ադրբեջան-Ղարաբաղյան հակամարտության ներվերաբերում ամենատարբեր դրսևորումներով Հայաստանի Հանրապետության նախագահը ևս մեկ անգամ է ընդգծել. Հայկական կողմը ոչ թե քմհաճույքներ ունի, այլ կենսական խնդիր, որի կարգավորման հիմքում դրված հիմնական սկզբունքները հենց կենսականության ապահովման գործունից են բխում։ Լեռնային Ղարաբաղի բնակչության ինքնորոշման իրավունքը ի վերստուրված իրավունք է միջազգային կառույցների կանոնադրությամբ նախատեսված իրավունք է միջազգային իրավունքի կողմից ընդունված սկզբունք է եւ այն պետք է իրացվի սա մեկ կարևորագույն կետ երկրորդ կետը լեռնային Ղարաբաղի հանրապետությունը պետք է ունենա ցամաքային սահման Հայաստանի Հանրապետության հետ։ Սա երկրորդ սկզբունքային դիրքորոշում։ Եվ երրորդ սկզբունքային դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պետք է ունենա անվտանգության հուսալի երաշխիքներ։ Եվ այս 20 տարիների ընթացքում մենք խոսել ենք միայն այս խնդիրների շուրջ։ Այդ սկզբունքները Երևանը որդեգրել է հակամարտության կարգավորման գործընթացի մեկնարկից ի վեր եւ դրանք ամփոփող են արդեն ավելի քան 2 տասնամյակ։ Անգամ ապրիլյան պատերազմը եւ դրան հաջորդած իրադարձությունները դետալներում խմբագրումներ կատարելով խոշոր հաշվով բուն սկզբունքներում ոչինչ չփոխեցին։ 1994-ին հայկական կողմերը բանակցությունների սեղանը նախընտրեցին եւ այսօր էլ Երևանը խաղաղ կարգավորմանը այլ ընտրանք չի տեսնում։ Այդ հարցում Մինսկի խմբի ձևաչափը կենսունակ եւ գործող է գնահատում Հայաստանի Հանրապետության նախագահը բանակցային գործընթացին Ստեփանակերտի մասնակցությունը անխուսափելի է համարում բուն պայմանագրի մշակման փուլում Ղարաբաղի մասնակցությունը արդեն իսկ սկզբունքների շուրջ ձևավորվող հաստատքին արտադիր է Դա սակայն մոտ ապագայի խնդիր չի համարում բանակցային գործընթացի ներկան Սերժ Սարգսյանը փակուղային է որակել եւ վստահեցրել փակուղի ելքը չի կարող լինել հայկական կողմի զիջումների գնով Գոնե Վերջին 20 տարիների ընթացքում մենք որևէ կերպ, որևէ տեղ, որևէ ձևով չենք խոսել զիջումների մասին։ Մենք մշտապես խոսել ենք եւ հիմա էլ շարունակում ենք խոսել խնդրի լուծման փող զիջումային տարբերակի մասին։ Սրանք տարբեր բաներ են եւ ես վստահ եմ, որ Եթե այս խնդիրը նույնիսկ 20 տարի լուծում չստանա, ապա հայկական կողմի մոտ երբեք չի լինի ցանկություն զիջումների միջոցով գնալ իրավիճակի թեթևացման, որտեղ սա կործանարար ճանապարհ է, եւ սա երբեք խնդիրները չի կարող լուծել։ Առաջիկայում Ադրբեջանի նախագահի հետ հերթական հանդիպումը չի բացառել Հայաստանի Հանրապետության նախագահը, չթաքցնելով սակայն, որ հատկապես այս իրավիճակում այդ հանդիպումից փոփոխությունների ակնկալիքներ առանձնապես չունի։ Մի քանի շաբաթ առաջ այստեղ էին համանախագահները, Մինսկի խմբի համանախագահները։ Նրանք հարցրեցին մեր դիրքորոշման մասին, բարձր մակարդակով հանդիպում կազմակերպելու մենք պատասխանեցինք հետևյալը մենք առանձնապես ակնկալիքներ չունենք այդպիսի հանդիպումներից որտեղ այդպիսի հանդիպումները պետք է նախապատրաստվեն իսկ նախապատրաստական աշխատանքը ենթադրում է կոնկրետ առաջարկությունների մասին դիրքորոշում այդ աշխատանքը չկա բայց այնուհանդերձ մենք դեմ չենք որևէ հանդիպման եւ մշտապես պատրաստ ենք հանդիպելու Ակնկալիքներս այդ հանդիպումից մեծ չեն եւ այդ հանդիպումը կարող է կայանալ աշնան։ Ստեղծված պայմաններում առավել մեծ է զինված ուժերի դերը։ Բանակի արդիականացումը ակամա դառնում է պատերազմի կանխարգելման պայման։ Սերժ Սարգսյանը իրավիճակը առանց գունազարդման է ներկայացնում։ Այո, Ադրբեջանը հարուստ է եւ կարող է ավելի շատ զենք գնել։ Հայկական կողմը զինված ուժերը կատարելագործում է ուժերի հավասարակշռությունը պահելու հրամայականով եւ դա հաջողվում է։ Պետք է ունենան ոչ թե ամենաժամանակակիցը, որովհետեւ դա անհնար է։ Որևէ երկրի համար է անհնար, այլ բավարար զինատեսակ եւ զինամթերք խնդիրը լուծելու համար։ Այսօր մեր զինված ուժերը ունեն բավարար զինատեսակներ եւ բավարար
զինամթերք։ Ավելի քան 40 րոպե տևած հարցազրույցում Հայաստանի Հանրապետության նախագահը անդրադարձել է նաև հայկական զինված ուժերի արդիականացման որոշ մանրամասների Ռուսաստանի կողմից Ադրբեջանին զենք վաճառելու փաստին աշխարհաքաղաքական և ներհայաստանյան որոշ զարգացումների։ Նորայր Հովսեփյան, օր։ Միջազգային տարբեր կառույցներ ՄԱԿ-ը զսպվածության կոչ անելով երկու